Մահվան Քայլեր Թայերի ցեղասպանության մի փուլ, որի զոհերն են կանայք երեխաները եւ ծերերը։ Հենց այս մարդկանց տարապանքն ու մահն է փոխանցում Ֆրանսիա-Հայ ստեղծագործող Ժան-Պիեր Սեֆերյանը իր աշխատանքների միջոցով։ Սեֆերյանի փորագրանկարներում պատկերված է մարդկային ողբերգությունը, Քայլեր Թանապատով, որի վերջնակետը մահն էր։ Ես ինքս շատ եմ սիրել քայլել լեռներով։ Միշտ գիտակցել եմ, որ ամայի լեռներում հնարավոր է լինեն դեպքեր, երբ ստիպված ես մնալ առանց սնունդ, առանց օգնության և չափազանց հոգնած, բայց դա ընդամենը կարող է տևել 1 կամ 2 օր։ Մեր նախնիները նման իրավիճակում եղել են օրեր, շաբաթներ շարունակ, անապատում շրջապատված վայրենի մարդասպաններով։ Սեֆերյանը իր ստեղծագործություններում փորձել է ոչ միայն մարդկային քարավանների պատկերներ ցուցադրել, այլև դրանց միջոցով հնարավորին չափ ցույց տալ այդ քայլող մարդկանց տանջանքները, որոնք շատ դեպքերում շարունակվել են մի քանի շաբաթ։ Մարդիկ քայլել են եւ չեն իմացել ինչու եւ մինչեւ ուր։ Ես ցանկացա փոխանցել այդ մարդկանց քայլերթը, ճանապարհը, որը նրանց տարավ դեպի մահ։ Թղթի վրա պատկերված նկարներում մարդկանց շարժը միշտ նույն ուղղությամբ է, իսկ փորագրանկարների վրա ուղղությունը հակառակն է դառնում։ Դա ըստ հեղինակի խորհրդանշական բնույթ ունի ցույց տալու աշխարհին, որ մահվան քայլերտով անցած մարդկանց սերունդները գուցե ինչ-որ մի ժամանակ հետ կվերադառնան հայրենիք։ Մկրտիչ Իսրայելյան, Գոր Հովանիսյան, Free News ազատ լուրեր։